Եվ ես ուզում եմ արձանագրել, որ այն պնդումները, չգիտեմ ոնց ասացիք, որ չէ, դրա մասին չի խոսքը, դրա մասին չի խոսքը, կռվելու եւ այլնի մասին պնդումները մեղմ ասած չեն համապատասխանում իրականությանը, որովհետեւ մեր հետախուզության եւ ոչ միայն հետախուզության ունեցած տվյալներով առկա զենք զինամթերքի, նու ես տոկոսներ ասեմ, կարող եմ տոկոսային ճշգրտությամբ գնահատվել, բայց առյուծի բաժինը, դա կարող է լինել 80%, դա կարող է լինել 90%, մնացել են ձեռք չտված, սենց ասեմ, որ մի դրանից առաջ մենք հնարավորություն էինք ստեղծել, մենք հնարավորություն էինք ստեղծել, որպեսզի տեղի ունենա քաղաքական գործընթաց եւ Ղարաբաղի իշխող շրջանակի որոշ ներկայացուցիչներ ոչ միայն խոչընդոտեցին, այլև իրականացրեցին իշխանափոխություն Ղարաբաղում։